Այս ռելիեֆը եւ այս եղանակը Երևանում եղել է եւ 10 տարի առաջ, եւ 20 տարի առաջ, եւ 40 տարի առաջ, բայց մեքենաներն են շատացել։ Մեքենաներն են շատացել, այո, բայց նախկինում սենց խցանումներ չեն եղել, իսկ մեքենաները ինչի համար են շատացել։ Մեքենաները շատացել են, որովհետեւ վերջին 5 տարում, այս օրինակ եմ հիմա բերելու, վերջին 5 տարում Երևան քաղաքում կամ Երևանի քաղաքապետարանը կամ այս իշխանությունները 17,000 շինթույլտվություն են տվել։ Դա նշանակում է Երևան քաղաքում բազմաթիվ հարյուրավոր շենքեր են կառուցվել, բազմաբնակարան շենքեր են կառուցվել, որի արդյունքում Երևան քաղաքի բնակչությունը շատացել է, որի արդյունքում Երևանը մեծացել է եւ ըստ հենց իրանց ասելու, Տիգրան Ավինյանն է դրա մասին ասել, Երևան քաղաքի բնակչությունը մոտեցել է 1 միլիոն 200 հազար մարդու։ Հիմա դա միայն մշտական բնակվողները, չհաշված դրսից եկողները, չհաշված շրջանից եկողները, չհաշված հյուրերը։ Այսինքն Երևան քաղաքը հնարավորություն չունի սպասարկելու 1 միլիոն 200 հազար մարդու իրանց մեքենաներով, այո, տեղաշարժի հարցը կլինի տրանսպորտով, թե իրանց սեփական մեքենաներով։